Ողջույն սիրելի ներս։ Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Բարի գալուստ իմ ալիք։ Ուրեմն ես եւ բարի դիտունձեզ իհարկե։ Ես ուրեմն սկսում եմ նոր վլոգ, աղջիկներ ջան, ու վերադարձել եմ խանութից ու հիմա ձեզ պետք կցուցադրեմ թե ինչ եմ գնել ես։ Սովորական առօրյա ամենօրյա գնումներ ոչ այդքան շատ, նորմալ ոնց որ միշտ ամենօրյա, ես միշտ ամենօր եմ, այսինքն գնում եմ գնումների, ամենօր աշխատում եմ, փոքր-փոքր այն ինչ որ ինձ պետք է ամենօր առնում եմ աղջիկներ ջան, այնպես որ մնացեք ինձ հետ, հիմա ցույց կտամ թե ինչ եմ ես գնել։ Սիրուններ ջան, գնացեք։ Ես վերադարձա, ուրեմն աղջիկներ ջան, ինչ եմ ես գնել։ Տեսեք, ուրեմն սա այսպես խոզի սովորական, նայեք, ну, խոզի տոտիկները իրա եւ ականջները, սրանք իմ տնեցներն են շատ սիրում, ամուսինս ու բալիկս։ Այստեղ պետք է աղցան պատրաստեմ, աղջիկներ ջան, վերցրել եմ բազուկ, կարմիր, լոբի, այսպես տեսեք, գարող, բոլոր կարծեմ, սա աղցանի համար եմ վերցրել, կպատրաստեմ, կտեսնեք աղջիկներ ջան, սա սովորական համեմունք է։ Ուրեմն, այս սրանք իմ կոնֆետներն են, մենակիմը, քանի որ ես ունեմ շաքարային դիաբետ, երևի դուք արդեն գիտեք, ու ինձ քաղցրարացած չի կարելի, միայն սա կարելի, սա հենց դիաբետիկների համար է, նախատեսված դեղատներից եմ գնում, ուրեմն սա ես սուրճի հետ եմ վայելում, աղջիկներ ջան, սա ամուսնուս համար է, այսպեսի տեսեք, պաստա։ Ոչին շատ յուղոտ է, ամուսինս էսպես ինքը շատ սիրում է, ամեն ինչին ավելացնում է, ֆիստաշկովը է։ Так, սա նրբի երշիկ, էսպիսի սովորական նրբի երշիկներ են, պետք է պատրաստեմ այդ սասիսկիով խոտ դոկ տղայիս համար, որոշել եմ այսօր ևս կնկարեմ ձեզ համար, եւ էսպիսի պատրաստություն ուրեմն առել, որ այս սասիսկիներով էսպիսի խոտ դոկները պատրաստեմ, աղջիկներ ջան։ Ուրեմն սա տեսեք, սփրոց եմ առել, այսինքն գնել եմ այսպեսի սեղանի համար նախատեսված, աղջիկներ ջան, ծածկոտ սեղանի, որովհետև ուզեցի ինչ-որ փոփոխություն մտցնեմ իմ խոհանոցի մեջ, ու այսպեսի, ահա, եւ այստեղ տեսեք, այսպեսի հյութեր են, պոմիդորի, լոլոլիկի պոմիդորի հյութեր, ամուսինս է շատ սիրում, ահա, եւ տեսեք, սրանք եւս ամուսինս բալիկը շատ են սիրում, այսպեսի բաճկավը ռուսերեն ասած այսպեսի լոլիկ եւ պամիդոր, այս էսպիսի մայնացված երաշխիքը։ Վերջ, ոնց որ բան չեմ մոռացա, ես իմ գնումները, ուրեմն աղջիկներ ջան, մնացեք ինձ հետ, պետք է այսօր եւս կպատրաստեմ, արդեն ոնց որ ես ասել եմ, խոտոկները տղայիս համար եւ աղցան կպատրաստեմ, այդ գործընթացը եւս ես համար կնկարեմ, սիրուններ ջան, այնպես որ մնացեք ինձ հետ, կհանդիպենք։ Աղջիկներ ջան, ողջույն, բարի լույս, մեր մոտ 8:20-ն է, 20:25 մենք գնում ենք դպրոց, ես ու բալիկս կորոնայից հետո վերջապես դպրոցը բացվեց այսօրվանից, ու սիրուներ ջան, տեսեք, բալիկս գնում է արդեն դպրոց, ես եմ տանում իրեն, այդպես որ, Արտուր, повернись хотя бы увидят, поздоровайся хотя бы, все, молодец, все, այս էլ իմ տղան, Արտուրը, իմ տղան, գնում ենք դպրոց, սիրուններ ջան։ Արդեն ոնց հասկացաք, հայերեն չգիտի, չի խոսում, խոսում է միայն ռուսերեն, պորտուգալերեն, շատ լավ տիրապետում է ռուսերեն, պորտուգալերեն եւ անգլերենի։ Այդպես սիրուններ ջան, մենք արդեն հասանք մեր դպրոց հենա։ Այնտեղ արդեն կապուտ ռեշոտկաներով, որ տեսնում եք, այդ պարիսներով կապուտ, այդ արդեն դպրոցն է, աղջիկներ ջան։ Վերջ, սիրուններ ջան, այդպես տեսնեմ էլի օրվա ընթացքում եւս ես էլի որտեղից եմ ձեզ միանում, սիրուններ ջան, օրվա ընթացքում անպայման կմիանամ ձեզ։ Ուրեմն աղջիկներ ջան, ես էլի միացա ձեզ, ուրեմն ոնց տեսնում եք, հիմա ես ուզում եմ պատրաստել աղցանը, բանջարեղենային թեթև աղցան, որը որ ինձ եւս կարելի է, ուրեմն ես միայն էսպիսի թեթև աղցաններ եմ սարքում ինձ համար, դե ընտանիքի անդամները եւս ամուսինս տղաս եւս փորձում են, բայց եթե ինձ համար, ապա միայն ուսայուղով, աղջիկներ ջան, առանց մայոնեզ, առանց ինձ այդ բաները չի կարելի, մայոնեզ, թթվասեր եւ այլն, սոուսներ, միայն փոքր աղեմ անելու, աղջիկներ ջան, համեմունք, սև կարմիր պղպեղ եւ դիթայուղ, ու ոնց տեսնում եք, հեսա ցույց տամ, այստեղ ես ունեմ
Ուրեմն արդեն եփված պատրաստված կարմիր բազուկ, աղջիկներ ջան, կտրատել եմ եւ սովորական սոխ, եւս գլուխ սոխ կտրատել եմ, հիմա ինչ ենք անում, դրան ավելացնում ենք այստեղ ունեմ վարունգ մարինացված եւս արդեն կտրատել եմ, ուրեմն ավելացնում ենք մեր զանգվածի, սիրուններ ջան, այդպես եւս կխառնենք հիմա այս մեր բոլոր զանգվածը, վերջում կհամեմենք ցիթայուղը եւս կլցնենք, ուրեմն ինչ ենք ավելացնում, այստեղ ունենք որ այսպեսի բաժոյացված լոբի կարմիր, ուրեմն լոբի եւս գնում ա մեր զանգվածին, աղջիկներ ջան, չոր աղջի դուրս գալիս, ոչինչ այսպես կանեն, երևի ավելի շատ վինոգրետ չի էլի աղջիկներ ջան, որովհետեւ ես այսպիսի թեթև շատ համեղ արագ պատրաստող թեթև աղցան, ամեն ինչի հետ կարող եք օգտվել, ինչ որ պատրաստում եք, հա, եւ մոռացա կանաչ ոլոր, երեխեք ջան, այդ աղջիկներ ջան, կարող կանաչ ոլոր, սա եւս գնաց այստեղ մեր զանգվածին, ինքը այսպես մանր է աղջիկներ ջան, ես շատ մանր եմ նախընտրում, սիրում եմ շատ մանր, տեսեք մանրը ինքը խոշոր չի էլի, այսպես նա խոլավ խոշոր չի մանրը, որովհետև այս աղցանի համար ավելի շատ երեխեք ջան, այս ոլորն է ավելի շատ կարող, վերջ, սիրուններ ջան, մեր սալատ, մեր աղցանը պատրաստ է, ինչ ենք անում, ուրեմն ավելացնում ենք աղ, աչկաչափով, ես շատ աղ չեմ անում, սև պղպեղ, եւս շատ քիչ, որպեսի հանկարծ կծու չստացվի, մերոնք կծու այդքան չեն սիրում, ամուսինը սուբալիկս, մի փոքր եւս կարմիր պղպեղ ենք ավելացնում, եւ իհարկե ամենակարևորը ձիթայուղ, նու ձիթայուղը արդեն այսպես աչկաչափով եւս ես աչկաչափով եմ ավելացնում, վերջ, ես էլ մեր թեթև համեղ աղցանը, սիրուններ ջան, վերջ, ստացվեց այսպես, խառնում ենք եւ մեր աղցանը պատրաստ է, մեզ բոլորից բարյախոժակ, այնպես որ դուք եւս փորձեք, պատրաստեք, ասեմ որ ինքը շատ մաչելի է ստացվում, որովհետեւ մաչելի ամեն ինչը կա այսպես ու ստացվում է այսպիսի համեղ, շատ համեղ, արագ աղցան, բանջարեղենային կարելի ասել, վերջ, սիրուններ ջան, վերջ, սիրելիներս, տեսեք իմ աղցանը պատրաստ է, սիրուններ ջան, դուք եւս կարող եք փորձել եւ համոզված եմ, որ գող գող կմնա, քանի որ շատ համեղ է ստացվում, այնպես որ աղջիկներ ջան, հիմա վերջ պատրաստեցի, անջատեմ ես ու տեսնեմ օրվա ընթացքում, անպայման օրվա մեջ, օրվա ընթացքում եւս կմնայանամ ձեզ, սիրուններ ջան, մնացեք ինձ հետ, աղջիկներ ջան, ես միացա ձեզ, մեր մոտ շատ ուշ արդեն 10:30, աղջիկներ ջան, ուրեմն ամուսինս եւ բալիկս քնած են արդեն ու ես որոշել եմ պատրաստել հոտ դոգներ վաղվա համար, այսինքն վաղը դպրոցը տղաս դպրոցա վերցնում, դպրոց միշտ իր հետ դնում եմ, ասենք առավոտյան նախաճաշ այդպես կարելի ասել, զավթրիկ, հետո ինքը կեսօրին դպրոցում սնվում է միանշանակ ճաշարանում, իսկ սա այնպես ուղակի որպես բերեկուս է, աղջիկներ ջան, հիմա տեսեք այստեղ ունենք ներբերշիկներ, այստեղ եմ դնելու, արդեն յուղա թուղթը այստեղ դրել եմ, տարայից վրա ու հիմա սովորական, ամենասովորական ներբերշիկներն եմ պատրաստելու, այսպես, տեսնենք ինչ քանի հատ ենք ստացվում, մոտ ներբերշիկները ինչքան են ու դրան համատեղ հիմա կանենք 2, 4, 6 հատ, եւս մենք հատ եւս պետք է 7, մեկը մի կողմ կդնենք, աղջիկներ ջան, ուրեմն 7-ն է պետք,
Ալբոնը գերշիկներից 7 օտան։ Այսպես սովորական ինքս ամենասովորական ձևով է աղջիկներ։ Տեսեք։ Այսպես անեմ, որ դուք ավելի տեսնեք։ Տեսեք։ Այսպիսի ստացվում է hot dog-ներ։ Ունը գերշիկով այսպիսի ինչ որ հետաքրքիր մի բան։ Իմ բալիկը շատ է սիրում տղաս։ Ես էլ աշխատում եմ միշտ պատրաստել։ Հա, խմորը ասեմ, որ աղջիկներ ջան, խմորը ես չեմ պատրաստել, ես գնել եմ շրտավոր սովորական խմոր, որովհետև այն որացնա ժամանակ է գալիս, որ հավեսը չի տալիս, չէ, դու անես, հիմա այն մոտ այդպես է, ես հավես ցես չտվեց, որպեսզի ես պատրաստեմ, գնելը ավելի հարմար էր, տարբերակ, գնելու ավելի հարմար էր, այստեղ արդեն պատրաստ դնում ենք ուղղաթղթի մեջ և գազօջախում 160 աստիճանի տակ, մոտ երևի 30-40 րոպե։ Նու այդ էլ արդեն աչկաչափով ինքներդ կարող եք տեսնել, երբ պատրաստա լինում, այդ ժամանակ էլ արդեն անում եք։ Այսպես տեսեք։ Ես ոչինչ չեմ քսում վրան, հենց այդպես ինչ որ կա։ Վերջ, սիրուններ ջան։ Ստացվեց, սա ինձ պետք չի, դնենք մի կողմ սիրուններ ջան, այս էր ավարտին է, որ նաց տեսեք, ստացվեց այսպիսի, այսպիսի գեղեցիկ հոտդոգներ, հիմա կդնենք գազօջախ, մի արդեն ասեցի, 160 աստիճանի տակ, կդնենք 30-40 րոպե երևի թե։ Ես կարծ հումա բավրերը, կտնենք հետո կհանումդից արդեն վերջնական տեսքը աղջիկներ ջան, միանշանակ ձեզ ծուծ կտան, 7 հատ ես բալիկիս համար դպրոցում մու առավոտվա մի քանի հատ իրեն լյովին հերիկում։ Այդպես սիրում Վերջին տեսք խոտդոգների ստացվեց այսպիսի գեղեցկություն և համեղություն սիրուններ ջան։ Վերջ։ Այսպես, սա վաղը գնալու է տղայս հետ դպրոց։ Վերջ աղջիկներ ջան, տեսնեմ, թե որտեղից անպայման ձեզ էլի կմիանա։ Այնպես, որ կհանդիպենք։ Սիրելիներս, ես էլի միացած ես։ Ուրեմ մեր մոտ վեցնած 30-ը այդպես ու ես գնում եմ հիմա տղայց հետևից, ուրեմ առավոտյան այսօրվանից բացվելա դպրոցները ու են ենց լավա չէ պատկերասնի ու կորոնայի հետ կապված փակ էր, հիմա արդեն աշխատում այսօրվանից ու տղայց այսօր չեք էլ պատկերացնի, ինչ լավը, որ արդեն դպրոցները ու ինքը տղասա լավ տրամադրության մեջ ես եվս, իսկ եղանակի մասին չեմ էլ խոսում, անենց անուշ ու լավ եղանակա տակ արևային, պարզ անուշ եղանակ, որ մարդ սենց ժպիտը դեմքի չի էլ ուզում, մեքենա էր, այդպես աղջիկներ ջան, ասեցի ձեզ հետ ճանապարհս որպես մենակ չգնամ, ասեցի ձեզ հետ միասին զրուցելով գնամ, այդպես աղջիկներ ջան, հիմա այդ տղայս կվերցնեմ բուն ու արդեն դե տանը դասեր և այլն տան հոգսեր, ամուսինս աշխատանքից կգա ու այդպես, այդպես սիրուններ ջան, արդեն ես հասա, եղանակի մասին էլի եվս եմ ասում, մի հատ հոյակա պնտիտ եղանակա, որ մարդ ուղակյուզմը ժպտա ու ժպիտը դեմքի չի չեսնի, ոյ էդ կան տակա, տակ ու արևայն այսօր 27 աստիճաներ, ցերեկը, մենակ առավոտ ու ինչ ասեմ, ես արդեն հասա, տղայց վերցնեմ ու գնանք տուն մենք, ոտքի ճանապարհը, 10 րոպե, այդպես, երևի այստեղ էլ ձեզ ասեմ ցտեսություն, ավարտեմ վլոգս, սիրելիներս, ես հաճելի նոտայով դրսից, հաճելի նոտայից ավարտեմ վլոգս, աղջիկներ ջան,
բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք լայքին, անպայման լայքի մասին չմորանաք, մեկնաբանություններում եղեք շատ ակտիվ, ով չի բաժանորդագրվի, անպայման բաժանորդագրվի, սեղմի ծանգակի կոճակաղջիքներ ջան, այդ շատ ուրախացնում է ու շատ-շատ հաճելի է անչափ։ Այնպես որ ձեզ ամենայն բարիք եմ մաղթում, սիրելիներս, մնացեք խաղաղությամբ, ես ձեզ բոլորից շատ եմ սիրում, այդպես ցտեսություն, հաջողություն, ցտեսություն, պակա, պակա, ես ձեզ բոլորից շատ եմ սիրում, առայժմ, կհանդիպենք!